Անցել է 9 ամիս վիրահատության օրվանից, և ես կորցրել եմ 55 կիլոգրամ քաշ, 140 կիլոգրամից դարձել եմ 85 կիլոգրամ։ Ուզում եմ շնորհակալությունս հայտնել իմ սիրելի բժշկին, որ այս ուրախությունը պարգևեց ինձ։ Ես շատ վատ էի զգում ծանր քաշով, համարյա չէի քայլում, օգնում էին ընտանիքիս անդամները։ 3 ամիս պարկած եմ եղել հոդացավերի պատճառով, սիրտը շատ վատ էր աշխատում, ապրելու հույս չունեի արդեն։ Պատահաբար թերթում էի Facebook-յան էջը, տեսա Լևոն Գրիգորյանի էջը, որ ինքը կատարել է վիրահատություն Ստամբոլսի երկայնակի մասնահատման։ Մեկնաբանությունները կարդալուց հետո որոշեցի գրել մեկ աղջկա, կապ հաստատեցի անմիջապես այդ աղջկա հետ, ինքը ասաց, որ ես ինձ շատ լավ եմ հիմա զգում, վիրահատվել եմ Լևոն Նիկիտիչի մոտ, 180 կիլոգրամ քաշ է եղել նախնական, և հիմա 1 տարվա մեջ կորցրել եմ 80% քաշ։ Փորձեցի գտնել բժշկին, գնացի հիվանդանոց Լավմեդ, բժշկին հանդիպեցի, բժիշկը ինձ մեծ հույս տվեց, ոգեշնչեց, իր գրագետ խոսքով ուժ տվեց ինձ։ Եկա հիվանդանոց, վիրահատվեցի, և այդ օրվանից իմ կյանքը սկսեց փոխվել դեպի լավը։ Արդեն առաջվա խնդիրները չունեմ հիմա, ոչ մի սրտխփոց, զարկերակային բարձր ճնշում չունեմ, ամենակարևորը, որ ինձ շատ էր տանջում։ Շատ լավ եմ զգում, տեսքը շատ գեղեցիկ է, ուրախացել եմ բոլոր հարազատներս։ Ինչ չեն ճանաչում շրջապատում, մեկ-մեկի, խոսում եմ, նոր ճանաչում են ինձ ու ոգևորում են, թե ինչ լավ արդյունք ունես, ես դրանից ավելի շատ եմ ոգևորվում։ Շնորհակալ եմ բոլոր անձնակազմից, կոլեկտիվից այս ուրախությունը, առողջությունը ինձ պարգևելու համար։ Slavmed, ձեր առողջության բանաձևը։